Կարծում եմ գաղտնիք չի բոլորիս համար, որ յուրաքանչյուր պետության հիմքը դա նաև սահմանադրությունն է եւ ինչպեսի սահմանադրությունը, որը հնարավորություն է տալիս ապահովել պետության կայուն զարգացումը։ Ինչպես գիտեք, բոլորը մեր թեև կարճ պատմության մեջ, բայց մենք ունեցել ենք բավականին հարուստ սահմանադրական զարգացման պատմություն, եւ ըստ էության կարող ենք դրան տարանջատել 3 փուլի։ Դա առաջին հանրապետության, երկրորդ հանրապետության եւ երրորդ հանրապետության տարիները, այսինքն 18-ից 20 թվականները, 20 թվականներից այս կողմ խորհրդային տարիներին եւ երրորդ հանրապետության տարիներին, որտեղ սահմանադրական զարգացումները սկիզբանան արդեն 1995 թվականի հունիսի 5-ին սահմանադրության ընդունման։ Կարծում եմ գաղտնիք չի, որ սահմանադրությունը իրենց ներկայացնում է ոչ հասարակ իրավական ակտ, ոչ հասարակ նորմատիվ իրավական ակտ, դա պետության հիմքն է, այսինքն նրանում պարունակվում են այն բոլոր հիմնավեր սահմանադրական արժեքները, սահմանադրական սկզբունքները եւ նպատակները, որոնց հիման վրա ըստ էության խավսվում է պետությունը։ Այսինքն տեսեք, որ սահմանադրական կարգի հիմունքները դա այն հիմնարար սահմանադրական արժեքներն են, որոնք ընկած են պետության հիմքում, դա պետության, ասենք, մայրաքաղաք, պետության հիմնը, պետության խորհրդանիշերը, պետական լեզուն, քաղաքական համակարգի կայացման հիմքերը, պետական իշխանության համակարգի կայացման հիմքերը, ոչ պակաս կարևոր նշանակություն ունեն նաև մատրիալ քաղաքացու հիմնավերի իրավունքների եւ ազատությունների վերաբերող գլուխը, որտեղ ամրագրված են մատրիալ քաղաքացու հիմնական սահմանադրական իրավունքների եւ պարտականությունները։ Սահմանադրությունը նաև հիմք է հանդիսանում հենց պետության կառավարման համակարգի, առհասարակ պետական իշխանության համակարգի կառուցման համար, եւ սահմանադրությամբ ամրագրված մոդելով է հենց կառուցում յուրաքանչյուր պետության պետական իշխանության համակարգը։ Բացի նրանից, սահմանադրության մեջ ամրագրված են նաև դերական իշխանության կազմակերպման, որպես ժողովրդի անմիջական ժողովրդավարության իրականացման ձև, հենց կազմակերպման սահմանադրական հիմունքներ։ Կարծում եմ նորություն ասել չեմ լինի, եթե նշեմ, որ պետությունը ինչպես պետությունը, այնպես էլ հասարակական հարաբերությունները իրենց տեղում կանգ չեն առնում, եւ անընդհատ զարգացման համապատասխան, ինչպես հասարակ նորմատիվ իրավական ակտերը, այսինքն սովորական նորմատիվ իրավական ակտերը, այնպես էլ սահմանադրությունը եւս պետք է համապատասխանի ժամանակի պահանջներին։ Եվ դա էլ հենց այն գաղափարը, նաեւ այն կայուն եւ ապահովի պետության կայուն զարգացումը, դա էլ հենց այն հիմնական փիլիսոփայությունը, գաղափարախոսությունը, որ ընկած է սահմանադրական բարեփոխումների հիմքում։ Ինչպես շատ ճիշտ նշեցիք, սահմանադրական գործող սահմանադրությունը, 1985 թվականի ընդունված սահմանադրությունը բարեփոխվել է 2 անգամ։ Բարեփոխումներ կատարվել են, եւ ուզենայի առանձնացնել հենց 2015 թվականի բարեփոխված բարեփոխումները, սահմանադրական բարեփոխումները, որոնք իրենց թե կարգավորման ծավալով եւ թե սահմանադրական գաղափարախոսությամբ եւ սահմանադրական արժեքների ամրագրման աննախադեպ են Հայաստանի Հանրապետության սահմանադրական զարգացման պատմության մեջ, որովհետեւ որակապես նոր եւ համակարգային տեսք ստացավ մեր սահմանադրությունը։ Ինչ է անհրաժեշտ սահմանադրության կյանքի կոչման համար։ Նախևառաջ ես կսկսեի հենց յուրաքանչյուր քաղաքացու, որպեսզի յուրաքանչյուր քաղաքացի, Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի զգա սահմանադրության կարևորությունը եւ սահմանադրության արժեքը մեր պետության համար եւ առհասարակ մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար, եւ որպեսզի իր վարկագիծը կանոնակարգել հենց սահմանադրական արժեքներին համապատասխան։ Ոչ պակաս կարևոր նշանակություն ունի նաեւ Հանրային Իշխանության վարկագծի կանոնակարգումը սահմանադրական նորմերին համապատասխան։ 2015 թվականի սահմանադրական փոփոխություններից հետո բնականաբար դերևս բավականաչափ աշխատանք կա կատարելու, եւ սահմանադրությունը կյանքի կոչելու համար անհրաժեշտ է կառուցակարգային լուծումները, որոնք ամրագրված են օրենքներում, հենց համապատասխանեցնել սահմանադրությանը։ Մեզ պետք է սահմանադրությունը հենց այն պարզ պատճառը, որ դա մեր պետության կայացման և պետության զարգացման հիմքերից մեկ։ Մեզ պետք է սահմանադրությունը հենց այն պարզ պատճառով, որ նա այն ծրագրային փաստաթուղթն է, որի հիման վրա հենց համակարգային զարգացում է ստանալու մեր պետությունը։ Ինչու մենք չենք կարող ապրել առանց սահմանադրության, կամ պետություններ, որոնք ապրում են առանց սահմանադրության, բնականաբար այստեղ մենք գործ ունենք արդեն տարբեր համակարգերի հետ։ Բնականաբար մենք գործ ունենք այստեղ տարբեր գաղափարախոսության, տարբեր փիլիսոփայության եւ առհասարակ տարբեր իրավական ընտանիքների եւ ավանդույթների հետ, որովհետեւ ի վերջո սահմանադրությունը միայն ձևական փաստաթուղթ չէ, սահմանադրությունը միայն ձևական
նորմերի համակցություն չէ։ Սահմանադրության հիմքում մնացած է նաև տվյալ պետության այն արժեքները եւ այն գաղափարախոսությունը, այն սահմանադրական հիմնադրույքները, որոնք ըստ էության հիմք են ծառայել տվյալ պետության կայացման համար, տվյալ պետության ձևավորման եւ կայացման համար։ Եվ այդ արժեքաբանությունից ելնելով է, որ այսօր մեր պետությունը շարունակում է ծառայությունը։ Սահմանադրությունն ունի հիմնարար սահմանադրական հարաբերությունները պատճառ մակարդակով կանոնակարգելու խնդիր, որը թույլ կտա ապահովել հենց պետության զարգացումը, և ես իմ խոսքում նշեցի, որ պետությունը, ինչպես հասարակությունը, այնպես էլ պետությունը իր տեղում կանգնած չէ, և ժամանակի պահանջների համապատասխան անհրաժեշտություն է առաջանում հենց համապատասխանեցնել սահմանադրությունը ժամանակի մարտահրավերների, որպեսզի նա կարողանա հենց համարժեք արձագանք տալ և համարժեք ապահովել պետության կայունությունը։ Եվ այդ իսկ պատճառով հենց մենք թե մեր կար սահմանադրական զարգացման պատմության մեջ, բայց անհնարին ունեցել ենք հենց երկու փոփոխություններ, որոնք հիմք են հանդիսացել արդեն առավել համապարփակ իրավական կարգավորում տալու համար։ Եվ կարգավորման հենց գաղափարախոսությունն է փոխվել 2015 թվականի սահմանադրական փոփոխություններից հետո, երբ որ տեսեք մենք 2005 թվականին ունեինք սահմանադրության 43-րդ հոդված, երբ որ ինքը հենց մեկ հոդված էր և ամրագրում էր իրավունքների սահմանափակման հիմքերը, ապա այս պարագայում 2015 թվականի սահմանադրական փոփոխություններից հետո յուրաքանչյուր իրավունքի համար սահմանափակման ենթակա յուրաքանչյուր իրավունքի համար մենք ունենք սահմանափակման կոնկրետ չափանիշներ, այսինքն կոնկրետ հոդվածում ամրագրված չափանիշներ, ինչը ըստ էության կարգավորման իրավական կարգավորման նոր մակարդակի վրա է դրվում։ Բայց կազմակերպական, կառուցվածքային և կարգավորման մակարդակով կարող եմ ասել, որ հենց ձեռնարկում են բոլոր անհրաժեշտ միջոցառումները։ Ընդ որում կարող եմ ասել, որ հենց երբ մինչև 2000 խնդիրը դրված, մինչև 2018 թվականը, այսինքն երբ որ սահմանադրությունը իր ամբողջ ծավալով կսկսի աշխատել, ամբողջ օրենսդրական դաշտը համապատասխանեցնել հենց սահմանադրության պահանջներին։ Մենք ազատով ունենք ազատ իրավագիտական մասով։ Յուրաքանչյուր քաղաքացի բոլոր շերտերի յուրաքանչյուր քաղաքացի, որը կընկնի այս սահմանադրության կարգավորման դաշտում։